Պատվիրատուին հանդիպեցի, ուղղությունս դեպի օդանավակայան։ Բարի երբ։ Շնորհակալություն։ Գնում ես։ Հա։ Ընդմիշ, չէ։ Հա։ Հա, դե ճիշտ լանում ես է։ Հա, տես, տաքսի եմ քշում, իրկուս գիտես ինչ բիզնես։ Դե, գնանք բարով, հուսով եմ մի օր անպայման կհանդիպենք։ Մարս ոչ են գնում, Ամերիկա էլի։ Լավագույն տղերքը մնում են։ Մնում են։ Սկսեց։ Օտարապերում բաղչեն բնտում։ Չլսես նրան, նա քեզ հետ կհամոզի։ Սիրելի կանայք համհանում են։ Գնացեք, գնացեք, վերջում ես եմ լույս անջատելի։ Բոլորի վատանում է, սրա վերջը ինչ ալվել։ Տեսնում ես սահմաններում ինչ ա կատարվում։ Որ չկա, որ չկրակեն, այ աղբեր։ Հա, ինչ ես գիտդ կախել։ Քերի ախրը անիմաստ երկու տարի կորցնում։ Անիմաստ։ Գիտես քանի ազգություն կա աշխարհում։ 5000։ Իսկ գիտես քանիսա երկիր ունի։ 250-ը։ 5000-ից 250-ը երկիր ունի, որից մեկը մերն է։ Նույնիսկ երկուսը։ Իսկ դու ասում ես անիմաստ։ Գուցե սա քո կյանքի ամենաիմաստալից երկու տարիներն է։ Քիթդ բարձր։ Ախր հույս էլ չկա, որ լավ կլինի։ Գույնը մի քիչ հույսը ներա։ Հիվանդը հազիվ հաշվել է իր վիճակին։ Իզոր հույս մի արթնացրեք։ Բժիշկների ասածը մոռացիր։ Դու քայլելու ես, դու վազելու ես։ Լսիր, կոտրվածքները, էպիկ կրիզ, այդ ամենաեական չեն։ Բոլոր խնդիրների լուծումը քո մեջ է։ Եթե այստեղ քայլեցիր, ոտքերդ ուզեն չուզեն կքայլեն։ Եթե այստեղ քայլեցիր, ոտքերդ ուզեն չուզեն կքայլեն։ Տեսա, տեսա։ Ամեն ինչ մեզանից է կախված, ամեն ինչ։ Վարպետ, հետ ենք գնում։ Լուրջ, հետ ինչի։ Որովհետև ամեն բան լավ է լինելու։ Մենք նույնպես հավատում ենք, ամեն բան լավ է լինելու։